Այսօրվա առևտուրը, տեսեք ինչ է։ Նիկոլ Փաշինյանը ստանում է Ադրբեջանից 2 կանիստր բենզին, 2 դուլ ցորեն, դրանով ինչ է անում։ Մաքրում է Ադրբեջանին ամբողջ աշխարհում, դարձնում է հումանիտար պետություն, դարձնում է հումանիստ պետություն, բայց փոխարենը ինչ է ստանում։ Հանդիպումների ժամանակ ուսին մի երկու հատ տմտպացնեն, տենց ասեն, ապրես, չգիտեմ, դուրս գնա, ասենք, չէ, գա երկրի ներսում առյուծ է կտրում, ոնց որ մետրոյի միջադեպ եղավ, հայ կնոջ վրա գոռգոռում էր առանց ամոթի, առանց իր թիկնապահների ներկայությամբ։ Հետո գնա դրսում Ալիևին սուրճ հյուրասիրի, սուրճ առաջարկի, տանի տա, ինչքան հնարավոր սիրաշահի, այ այդ է ստանում։ Եվ հետո որ մենք աշխարհին գնանք, ասենք, ժողովուրդ ջան, գիտեք ինչ կա, ասենք, որ Ադրբեջանը մեր նկատմամբ ուզում է հարձակվի, հարձակում գործի, ոչնչացնի մեր երկիրը, աշխարհը ասել է, այ ժողովուրդ ջան, դուք էս ինչ եք ասում, հրնայք ինչ հումանիստ երկիր է, ձեզ ցորեն է տալիս, ձեզ վառելիք է ասում, էս Ադրբեջանը ասում, այ մարդ, էս ինչ անշնորհակալ ժողովուրդ է, ինչքան անում ես, օգնում ես, չի օգնում, չի աշխատում։